Բարև ձեզ։ Մինչ հիմա մենք սովորել ենք տարբեր տայպեր, տարբեր տիպի արժեքների մասին։ Ինչ արժեքների մասին ենք սովորել։ Դե եկեք սկսենք։ Ուրեմն մենք սովորել ենք թվերի մասին, հա, որ կան թվեր։ 3 օրինակ սա թիվ է, հա։ Այլ ինչ արժեքներ գիտենք։ Գիտենք, որ կան string-եր, հա, տեքստեր, որոնք որ արտահայտվում են շակերտների մեջ։ Այսպես էլ ինչ գիտենք, գիտենք boolean արժեքներ կան, true կամ false, true կամ false, CDE, էլ ինչ գիտենք, գիտենք, որ գոյություն ունի undefined, որը նշանակում է թիվ չէ, իրականում, երբ որ մենք նոր ենք ստեղծում փոփոխականը, եւ ինչ որ ոչ մի բան չենք վերագրում իր մեջ, ինքը իր մեջ ունի undefined, հա, թիվ չէ, բայց undefined-ը արժեք է, որը կարելի է վերագրել, որին հետ կարելի է համեմատել, նենց որ եկեք սենց արտահայտենք, որպեսզի տեսնենք, որ իրոք կա արժեք, որը կոչվում է undefined։ The e, ինչ գիտենք, կա ուրեմն nan, not a number, թիվ չէ, որը եթե հիշում եք միակ արժեքն է, որը ինքն իրեն հավասար չէ, ստուգում ենք, եթե ինչ-որ արժեքը nan է, թե չէ, is nan ֆունկցիայով, եւ այդպես։ Ուրիշ ինչ գիտենք, g, գիտենք, որ կան ֆունկցիաներ, որոնք որ եւս արժեքներ են, որոնք հնարավորություն են մեզ տալիս փաթեթավորել ինչ-որ լոգիկա, հա, իրենց մեջ ու կանչել կամ աշխատացնել, երբ ցանկանում ենք։ G, h, կան զանգվածներ, որի մեջ կարող ենք տնենք տարբեր արժեքներ, եւ իհարկե կան օբջեկտներ, հա, որի մեջ կարելի է դնել ուրեմն բանալի արժեք կոմբինացիաներ, օրինակ name, Joe, nationality, Armenian, օրինակ, ասած մի բան, okay, հիմա բացի այս արժեքներից կա եւս մեկ արժեք, որը կոչվում է null։ Ինչ է null-ը? Null-ը արժեք է, որը նշանակում է ոչ մի բան։ Մի ոպե, չկա արդեն մի հատ այնս արժեք, undefined, կա, բայց ինչու կա եւս մեկ արժեք, որը կոչվում է undefined, եթե արդեն մի արժեք կա։ Ես կարծում եմ, որ այս արժեքը ավելացրել են JavaScript-ի մեջ, որպեսզի ինքը մի քիչ ավելի նմանվի ուրիշ լեզուներին, ուրիշ ավելի այնպես հայտնի լեզուներին, օրինակ Java-ին, C++-ին, C#-ին։ Ինքը իրականում անպետք է, ես իրան չեմ օգտագործում կոդ գրելուց, կարճակեմ, որ null-ը ընդհանրապես չօգտագործեք, բայց պետք է գիտակցել, որ այսպեսի արժեք կա, որովհետև կարող է հանդիպեք օրինակ մի հատ ֆունկցիային, որը ինչ-որ ուրիշ ծրագրավորող եք գրել, որը ասենք թե, որ այսինչ պայմաններում վերադասվում է null, եւ ձեզ կարող է պետք լինի համեմատել, հո մի ոպե, այս արժեքը null է, եթե այո, այս արա հակառակ դեպքում նա արա։ Նա՞ց որ պետք է հասկանալ, որ null գոյություն ունի, բայց այլ եմ ասում, ինքը լրիվ ան պետք է, որտեւ բոլոր տեղեր, որտեղ որ կարելի է օգտագործել null, մենք ուղղակի կարող ենք օգտագործենք undefined, եւ երբ որ նոր ենք ստեղծում փոփոխականը, ինքը undefined է, այսինքն դադարք, այնց որ մի տեսակ հարմար է իրան օգտագործել։ Երկու արժեք, որ նշանակում է դադարք, մի տեսակ պեչի, այնց որ ես կարճակեմ, որ միշտ օգտագործեք undefined ամենտեղ, բայց գիտակցեք, որ նաեւ կա մի հատ երկրորդ արժեք, որը կոչվում է null, որը նշանակում է ոչ մի բան։ Okay. Հիմա կա մի հատ ֆունկցիա, որը կոչվում է type of, որը վերադարձնում է text, որի մեջ կա անունը, այն տիպի, որի դուք տվել եք, այսինքն այն արժեքի, որը դուք փոխանցել եք, այսինքն եթե մենք անենք type of a, դե a-ը գիտենք, որ թիվ է, չէ՞, նենց որ սա կվերադարձնի մի հատ text, որի մեջ կլինի number, next-ը number, ահա, այսինքն ինչ է ստացվում, որ մենք type-ը կարող ենք օգտագործենք, որպեսզի հասկանանք type-ը որևէ արժեքի կամ փոփոխականի։ Okay, ուրեմն type of a-ը կվերադասնի text, սա կվերադասնի text, որի մեջ կլինի number, այսպես, okay, եթե մենք անենք alert type of b, դե b-ն ի՞նչ է իր մեջ, text-ա, չէ, string-ը, ահա, խնդրեմ, կվերադասնի string, այսինքն text, որի մեջ կլինի string, այսինքն type of e, վերադասած արժեքը կլինի string, այսպես, string,
Okay, իսկ ինչ է C type of alert? Եթե անենք type of C, դա կվերդասնի boolean, խնդրեմ, boolean. Սա ճիշտ է, հա? Այսինքն, boolean-ի type of-ը կվերդասնի text, որը կլինի boolean, okay? Շարնակեցինք, ինչ կլինի type of D-ն? Եթե alert անենք, D, run-ենք անում, undefined, ճիշտ է, այսինքն undefined-ի type-ը, undefined-ը, ճամաբանական է, okay, այսինքն սա կվերդացնի undefined, okay, դեր ամեն ինչ պարզ է, ամեն ինչ նորմալ աշխատում է, հիմա եկեք ստեղնենք, եթե alert անենք type of E, E nana, չէ, not a number, այսինքն որ նշանքումա թիվ չէ, իսկ իրա type-ը ինչ է, թիվ, հետ արքիրա, չէ, նենց որ, եթե մենք ուզում ենք ստուգենք, եթե ինչ-որ աժեքը ուրեմ են նեն է, թե չէ, մեզ պետք է ոչ թե համեմատել ինչ-որ հավասարումներով, կամ type-ով, կամ ինչ-որ տենց մի բանով, այլ պետք է կանչել is nan, և սա կվերդասնի true, եթե նեն է, false, եթե ոչ, այսինքն ստեղ մենք պետք է օգտագործենք is nan, որպեսի ստուգենք աժեքը նեն է, թե չէ, սա կվերդասնի true, կամ false, okay, այմա մոտեցանք null-ին, ինչպես հիշում եք, առաջակեցի, որ null չոգտագործեք, որտև ինքը անիմաստ երկրորդ աժեք է, որ նշանքում է ոչ մի բան, բայց ինքը ունի եվս մի խնդիր, նայք ստեղ, type of f, չէ, հեք alert անենք, ինչ տիպի է, s null-ը, որը նշանքում է ոչ մի բան, object, իրոպ է, դադարկ աժեքի type-ը object է, ես եմ, առաջակում եմ նալ չոգտավոցակ, okay, նենց որ սա ջնջեցինք, հանեցինք, okay, ինչ է type of gene, եկեք սենց հանեմ, մի իրոպ եմ, ինչ է type of gene, դե գիտենք, որ gene function է, չէ, նենց որ տեսնեք ինչ է վերադարսնում սա, function, ճիշտ է, okay, Եթե լա ոք է աշխատում, ամեն ինչ լավ է, նենց որ type of ինչ-որ function-ի կվերդասնի text, որի մեջ կլինի function, այսինքն type-ի անունն է, function. Okay, հիմա եկեք ստեղ, type of h, ինչ տիպի է ես զանգվածը, եկեք տեսնենք ստեղ, աշխատացնենք, object, ես ինչ հետաքրքիրա, այսինքն զանգվածը object է, ինչ հետաքրքիրա, չէ, դա իրոք ճիշտ է, զանգվածը object է, ուղակի ինքը շատ կոնքրետ, շատ specific object է, ինքն էլ ունի իր մեջ բանալի և արժեք, ուղակի են բանայիները, որ ինքը օգտագործում է, թվեր են, զրոյից միջև ինչ-որ մի բան, ինքը ունի length, ինքը ունի տարբեր ֆունկցիաներ, օրինակ for each և այլն, բայց ինքը object է, որին կցած են այդ բոլոր ֆունկցիաները, որի մեջ կան էլի, ինչպես որ ցանկացած object, բանալի արժեք կոմբինացիաներ, զույքեր, ուղակի ինքը մի քիչ ավելի specific տիպի object է, որը ունի որոշ հատկություններ, okay, բա ոնց ստուգենք, եթե ինչ-որ մի արժեքը իրոք հենց զանգված է, թե չէ, այդ ժամանակ պետք է անենք array, array dot is array, այսպես, եթե աշխատացնենք, խնդրեմ, տվեց true, okay, նենց որ, որպեսի ստուգենք, եթե ինչ-որ մի արժեքը զանգված է, թե ոչ, մենք պետք է օգտագործենք array.isArray ֆունկցիան, իսկ array-ը դա object է, որին կցած է isArray, որը ֆունկցիա է, որը վերցնում է ուրեմն ինչ-որ արժեք ու ասում է զանգված է, թե ոչ, նենց որ սա կվերդասնի true կամ false, իսկ մնացած բոլոր դեպքերում ունենք object-ներ, այսինքն ինչ տիպի արժեքներ մենք ունենք JavaScript-ում, ունենք թվեր, text-եր, boolean, undefined, nan, null, function-ներ, զանգվածներ, և ամեն ինչը էլ ինչ մնումա, ծանկացած ուրիշ արժեք, կրինի object, okay, եթե նենց որ եթե մենք անենք type of i, մի ռոպե, սա բարձացնեմ մի քիչ, ահա, սա կվերդացնի object, հեսա կտեսնեք, նայք, սա կվերդացնի object, խնդրեմ, սա կվերդացնի object, okay,
Այսինքն, եկեք ելի ուշադիր նայենք։ Եթե մենք ուզում ենք ստուգենք ինչ որ մի արժեքը, թիվ է թե չէ, կանչում ենք type of, փոխանցում ենք իրեն այդ արժեքը եւ ստանում ենք մի հատ text, որը եթե ունի, ուրեմն, որը հավասար է number, ուրեմն գիտենք, որ նա թիվ է։ Եթե մենք անենք type of b եւ ստանանք string, գիտենք, որ text է։ Եթե նույնն անենք boolean, գիտենք, որ boolean է, undefined, գիտենք, որ undefined է։ Նենից զգուշ եղեք, որտեվ էլի եմ ասում, եթե անեք type of nen, ինքը կասի, որ թիվ է, բայց ինքը թիվ չէ, քանի որ ինքը կոչվում է nen, not a number, թիվ չէ։ Այս որս օգտագործեք is nen, որպեսզի իմանաք ինչ արժեքը nen է թե ոչ։ Null-ը ուղղակի մի օգտագործեք, բայց եթե պետք է ստուգել ինչ որ բանը null է թե չէ, արեք հավասար, f-ը եթե հավասար է null-ին, ապա այդ ժամանակ ինքը null է, նայեք։ Եթե ոչ, ուրեմն null չէ, okay, ուրեմն տենց պետք է ստուգել։ Ուրեմն կան ֆունկցիաներ, որի type-ը վերադասնում է checker-ների մեջ ֆունկցիա, հա։ Եթե զանգված է, զգուշ եք, որտեվ զանգվածը object-ը իրականում, ինքը ուղղակի ավելի specific object է, նենց որ եթե մենք ուզում ենք ստուգենք ինչ որ արժեքը զանգված է թե չէ, օգտագործում ենք array.isArray ֆունկցիան, որը կվերադասնի true, եթե զանգված է, false, եթե ոչ։ Եվ մնացած բոլոր դեպքերում, եթե անենք type of փոխանցենք ինչ որ արժեք, ինքը կասի object, հա, որտեղ մնացած բոլոր type-երը object-ը։ Խնդրեմ, այս են տարբեր տիպի արժեքները, որ մենք կարող ենք ունենանք JavaScript-ի մեջ. թվեր, տեքստեր, boolean, undefined, nen, null, function, զանգված եւ object-ներ։ Հույսով իրականում մի բան եմ ասեմ, որ լրիվ sense բիչ տրակի, ֆունկցիան ինքը object է։ Բայց երբ որ անում ենք type of, վերադասում է function, բայց իրականում ինքն էլ տակից object է իրականում, բայց դե մենք չենք տեսնում տենց, չենք պատկերացնում իրեն տենց, օգտագործում ենք իրեն որպես ուղղակի function, որը okay է։ Եթե այդ past-ը past չի, մի մտածեք, կարող եք մոռանալ դրա մասին, ուղղակի գիտակցեք, որ իրականում function-ը զանգված է եւ object է, երեքն էլ object են տակից։ Տակից, խորը։ Այս են բոլոր տիպի արժեքները, որոնք որ գոյություն ունեն JavaScript-ի մեջ։ Հույսով եմ սա բարձր, շուտով կհանդիպենք։ Առաջ